să le vână pe aici, am să zic că le vână. Բողոք քայլ է գրավ։ Բողոք ստա, բողոք բռնել։ Բողոք պարուս բռնել։ Գրավ որ բողոք ունեք, ոչ որոշում ունեք։ Կեսօրին քաղաքապետարանի ու ոստիկանության աշխատակիցները փորձում էին Բերման ենթարկել Արթուրին, որը ըստ իրավապահների ապօրինի է փող աշխատում։ Նա 20 տարի է օգնում է վարորդներին Բյուզանդ փողոցում ճիշտ կայանել մեքենաները, ոստիկաններին խանգարեցին քաղաքացիները։ Բացի փող եմ աշխատում։ Ես 20 տարի է ես դեպի եմ։ Ինչի համար քաշկշում եմ որ գցի ավտոյի մեջ, ինչի համար։ Այն երկուսը քաղաքապետարանի աշխատողներ են, մնացածը ոստիկաններ են։ Չգիտեմ, էլ ոչ մի բան չգիտեմ։ Բայց ես սրանով եմ ապրում, քուրջ ջան։ Իմերը քեզ ծառեմ, բանակում եսի չանեմ, եթե գողություն անեմ։ Կամ այդ 50 դրամը կոնկրետ իրան այդ օրվա կես հացն է։ Որտեվ երբ այդ 50-ը դա 100 դրամն է, որը արդեն մի հաց է։ Մարդ գողի հացի փողը հաշվում է։ Եթե մեր բազմապատկեն կորերի, հասկանանք, քանի հաց չի ուտելու այդ մարդը։